Ամրու լրատվականին հասած բացառիկ տեղեկությունների համաձայն Նաթան արքեպիսկոպոս Հովհաննիսյանին կրկին հարցաքննելը կոնկրետ նպատակ ունի, մասնավորապես մեզ հասած տեղեկությունների համաձայն քննչական կոմիտեն նախապատրաստվում է նոր հիմքերով կաթողիկոսին հրավիրել հարցաքննության։ Փաստը մեկ բառ դեռ ծանուցում չի ուղարկվել։ Հայտնել էինք, որ Նաթան արքեպիսկոպոս Հովհաննիսյանին Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժին հարցաքննության էր հրավիրել երկրորդ անգամ։ Երկրորդ հարցաքննությունը տևել է մոտ 2 ժամ։ Հիշեցնենք, քննչական կոմիտեն նոր գործընթաց էր սկսելու Գարեգին Բ-ի շուրջ։ Բանն այն է, որ հոկտեմբերի 17-ին համացանցում հայտնվել էր Նաթան արքեպիսկոպոս Հովհաննիսյանի եւ Գարեգին Բ-ի նախկին գավազանակիր Աղա Աբեղա Երնջակյանի 2023 թվականի հոկտեմբերի խոսակցության ձայնագրությունը։ Ձայնագրության բովանդակությունը վերաբերում է այն բանին, թե իբր Գարեգին Բ-ն եկեղեցականներին ստիպել է մասնակցել հակաիշխանական ցույցերին, որի դեմ որոշ հոգեւորականներ ընդվզել են։ Եվ ահա այս ձայնագրությունն այս պահին քննվում է քննչական կոմիտեի Երևան քաղաքի քննչական վարչության ծանր հանցագործությունների քննության բաժնում եւ Ամրու լրատվականին հասած տեղեկությունների համաձայն նախաքննական մարմինը այս օրերին նախապատրաստվում է նոր գործընթացի։